Հանցիներ, սարի թաղի սիրելի բնակիչներ, 4 տարի առաջ ձեր վստահությամբ մեր թիմը ստանձնեց Երևան քաղաքի տնտեսության կառավարմանը։ Եվ այս 4 տարիների ընթացքում թիմը օր ու գիշեր աշխատանքով փորձեց այն ծրագրերը, որը ներկայացված էին ձեզ, կյանքի կոչել։ Հազարավոր ծրագրեր կյանքի կոչեցինք, հազարավոր ծրագրեր սկիզբ դրեցինք, որ մեր բոլորիս համայն հայության մայրաքաղաքը ծաղկի եւ այն Երևանը, որը բոլորս ենք երազում ունենանք։ Այո, մենք պարտավոր ենք, որ միշտ հաշվետու լինենք մեր երևանցիների առջև, մեր բնակիչների առջև, եւ մենք այստեղ թիմով հաշվետու ենք մեր 4 տարիների կատարված աշխատանքի համար, որը գրեթե մեծ մասը կյանքի են կոչվել, իսկ մի փոքր հատված սկիզբ է դրվել։ Սկիզբ դրած ծրագրերին շարունակություն են անհրաժեշտ, սրտացավություն է անհրաժեշտ, օր ու գիշեր աշխատանք է անհրաժեշտ, որ այն մեր սիրելի Երևանը, ոնց երազում ենք, տեսնենք։ Մենք այստեղ նաև նոր ծրագրերով ենք հանդես գալիս։ Ո՞վ է ասում, որ Երևան քաղաքում չկան դեռ խնդիրներ։ Ո՞վ է ասում, որ Սարի թաղում դեռ չկան խնդիրներ, կամ բազում խնդիրներ, չլուծված խնդիրներ, տան հողերի սեփականության խնդիրներ, բնակարանների խնդիրներ, ասֆալտապատման խնդիրներ, խաղահրապարակների նոր կառուցման խնդիրներ, լուսավորության ցանցի խնդիր, ոռոգման ցանցի ընդլայման խնդիրներ, խմելու ջրի հետ կապված կոյուղու խնդիր, այդ ամենը մեր նոր ծրագրերում են։ Եվ մենք փորձելու ենք այս 4 տարիների ընթացքում ձեր քվեն, վստահության քվեն ստանալուն պես այդ խնդիրներին անդրադառնալ եւ լուծումներ տալ։ Այս տարիների ընթացքում անմիջական շփումների, մեր շփումներին քաղաքացիների հետ միասին այդ խնդիրները բացահայտել ենք լսելով ձեզանից, եւ մեր նոր ծրագրերում ընդգրկել ենք այդ խնդիրները, որ կարողանանք լուծում տանք, եւ վստահ ենք ձեզ հետ միասին կարողանանք այդ լուծումը տալ։ Եվ ոչ միայն Սարի թաղում, նաև Երևան քաղաքում առանձնահատուկ դեր ունի եւ մեր օրակարգային հարց է համաչափ զարգացումը։ Երևան քաղաքը ավելի լավ Երևան ունենալու համար պետք է բոլոր թաղամասերը հավասար զարգանան։ Բոլոր ներդրումները պետք է ոչ միայն կենտրոնում լինեն, այլ մյուս վարչական շրջաններում։ Եվ մենք մեր նոր ծրագրերով հանդես են գալու համաչափ զարգացումով, որ կարողանանք ավելի լավ Երևան ունենալու համար պետք է ունենանք ավելի լավ բակ, պետք է ունենանք ավելի լավ փողոց, պետք է ունենանք ավելի լավ վարչական շրջան, որ կարողանանք ասել ունենք ավելի լավ Երևան։ Եվ վստահ ենք, այն ծրագրերը, որը սկիզբ են առնելու ձեր վստահությունից հետո, մեր կողմից այդ ներդրումային ծրագրերը ամբողջությամբ ուղղելու ենք մյուս վարչական շրջաններին, որ այն համաչափ զարգացումը, այն բարեկեցիկ կյանքը, որը երևանցին պետք է ունենա, կարողանանք ապահովել դա։ Եվ եկել ենք թիմով խնդրելու ձեր քվել, ձեր ձայնը, եւ վստահ ենք, որ մայիսի 5-ին երևանցին իր ձայնը տալու է բարեկարգ բակին, անվճար մանկապարտեզին, վերանորոգվող դպրոցին, ասֆալտապատ փողոցներին, ասֆալտապատ բակին, մաքուր Երևանին, մի խոսքով ավելի լավ Երևանին։ Շնորհակալություն։ Սխալված չեմ լինի, եթե ասեմ, որ մեր գործող քաղաքապետը այսօր քաղաքապետի պաշտոնում այլընտրանք չունի։ Հավատացեք, նա գիտե մեր քաղաքի բոլոր 12 վարչական շրջաններից յուրաքանչյուրի հոգսերն ու խնդիրները, եւ ոչ միայն գիտե, այլ նաեւ գիտե դրանց լուծման ուղիները, եւ որն ամենակարևորը, ինքը պատրաստական է լուծելու այդ բոլոր խնդիրները։ Տարոն Մարտիրյանը լուծել է նաեւ առաջի խնդիրներից մեկը, նա 5 երեխա ունի, որը շատ կարևոր է եւ բոլորի դեզա ցանկանում են։
Եդերենի ունենալու է։ Եվ նա ոչ մի տեղ ուրիշտեղ չի գնալու, ինքը մնալու է այստեղ։ Ես այսօր խոստումներ չեմ ուզում շատ տալ, որովհետև դուք կտեսնեք, մենք գործով կասենք մեր խոստումը, մեր գործի մեջ կասենք մեր խոսքը։ Համենայն դեպս Մանկապարտեզի եւ Դպրոցի արդիականացման կողքին մենք ամեն ինչ կանենք, որպեսզի լինի նաեւ որակյալ կրթություն։ Եվ այսօր այն համասարանը, որը ինքը ներկայացնում է, դա այն ճարտարապետության եւ շինարարության պետական համասարանի խորհրդի նախագահն է, որտեղ ես ռեկտորն եմ։ Լավագույններից մեկն է համարվում տարածաշրջանում եւ մեր դիպլոմը արդեն Եվրոպան ընդունում է։ Ես ճարտարապետի դիպլոմը։ Ես կարծում եմ, որ Տարոն Մարգարյանը ունի ամենակարևորը, նա սիրում է իր ժողովրդին, նա ժողովրդի մի մասնիկն է։